Շատ կարևոր հարց է, ես մի քանի դիտարկումներ ունեմ, փորձեմ ներկայացնեմ։ Զբոսաշրջիկը երբ ժամանում է առաջին իսկ պահից պետք է ստեղծվեն են բոլոր համապատասխան պայմանները, որ մեր երկիր մոտ գործած զբոսաշրջիկը ավելի հարմարավետ ու ավելի լավ, ավելի մարչելի պայմաններով կարողանա մոտ գործել երկիր։ Ես վերջերս դրական քայլ տեսա, որ կան մեր նաև երթուղայիններ կան, որոնք որ փոխադրում են, բայց հետևյալ խնդիրը կա, որ կոնկրետ այդ քանակությունը չի բավարարում, ես նաև մի քանի մարդկանց հետ եմ խոսացել, որոնք որ ասել են, որ այդ խնդիրը կա, գոյություն ունի։ Հաջորդ խնդիրը, որ ես կուզեմ ներկայացնեմ, դա հետևյալն է, որ մեր ինֆրակառուցվածքները պետք է զարգանան։ Այդ նույն զբոսաշրջիկ եւ Հայաստանի տարբեր մարզերում լինում է, նույն պետկարանների խնդիրն է, թվում է թե անկարևոր ինչ որ մի հարց է, բայց շատ-շատ մարդիկ կոնկրետ այդ խնդիրը ունենում են, բազմաթիվ զբոսաշրջիկներ, այդ նույն այն պատմամշակութային վայրերը, որտեղ որ այցելում ենք, այնտեղ հավաքված այդ ահռելի քանակությամբ աղբի հարցը, որ պատկան մի քանի մարմիններ այդ հարցը պիտի լուծեն։ Զբոսաշրջիկը գալիս եւ զարմանում է Հայաստանի Հանրապետության այս կամ այն մեզ համար սրբություն հանդիսացող վայրի աղտոտված, կեղտոտված հարակից տարածքներում։ Այդ վիճակը մեզ բոլորիս պատիվ չի բերում եւ պետք է պատիժներն էլ խստացնեն, բոլոր այդ թիմերից սկսած, միջև, չգիտեմ, բոլոր այդ կառույցները պետք է լծված լինեն այդ գործով։ Եթե ուզում ենք, որ մեր երկրում զբոսաշրջությունը զարգանա, ցավոք սրտի ժամանակը չի հերիքում մի քանի դիտարկում էլ կարասելու, բայց համենայն դեպս այս հարցերին պետք է որ ուշադիր լինենք, նաև այս խնդիրները հաշվի առնենք։